կան մարդիկ, ովքեր կարողանում են իրենց կարողությունները իրենք առաջարկել, եւ կան մարդիկ, որոնց շատ արագ նկատում են եւ նրանց են առաջարկ անում։ Դուք որ խմբին էիք պատկանում։ Ամենաճիշտ ճանապարհը թերևս քո գործով զբաղվելն է, ու եթե քո կարիքը կլինի, քեզ կգտնեն, եթե չէ, ուրեմն պետք չէր որ գտնեի։ Դերասանում իմ մասնագիտությունը դերասանությունն է։ Ես ինձ դերասան եմ համարում, ներեցեք։ Դուք հեշտ եք հարմարվում փոփոխությունների հետ։ Ես ավելի շատ գնահատում եմ այդ փոփոխությունները որպես մարտահրավեր եւ դրանք հաղթահարելու ճանապարհներ փնտրելը։ Իսկ հարմարվելը նշանակում է դու ես այսպես տեղավորվում, զիջում։ Որն է ձեր ամենամեծ հաջողությունը։ Ես չգիտեմ, ճիշտն ասած, որն է հաջողությունը։ Այդպես լինում է, որ մարդը չկարողանա հասկանալ որն է իր հաջողությունը։ Փաստորեն, հա, ձեր դիմաց նստած է հիմա այդ մարդը, ու չգիտեմ որն է դա։ Անձնական կյանքում ես ինձ հաջողակ եմ համարում։ Այդ է հաջողություն ունենալ, լավ ընտանիք, խաղաղ ընտանիք, սիրով ընտանիք, առհասարակ ընտանիք ունենալը դա հաջողություն է, բախտավորություն է, շնորհ է։ Որն է ամուր ընտանիքի հիմքը։ Սերը։ Ընտանիքում եթե սեր կա, բոլոր հարցերը կլուծվեն։ Սիրո բացակայությունից են բոլոր պրոբլեմները, պրետենզիաները, չհարգելը, սահմաններ գծելը, խախտելը, բողոքելը, կռվելը։ Իսկ եթե սեր կա, բոլոր հարցերը, սուրանկյունները հարթվում են։ Հայ պերսոնայում այս անգամ հյուրընկալել եմ Բաբկեն Չոբանյանին։